Ես հիշում եմ, որ անցած տարի, երբ քննարկում ենք 2025 թվականի բյուջեն, այս հաշվետվության պահը էլի շեշտ տվեց, սրա մասին խոսեցինք, ու կարծում եմ բոլորս էլ համաձայն ենք, որ հաշվետվության ներկայացումը ինք իրենով չի կարող լինել որպես վերջնարդյունք, այն ժամանակ անգամ մի քիչ էլ առաջ գնացինք, օրինակ եթե ձեր կառույցի կանոնադրության մեջ նշված է նպատակները, որոնք են, օրինակ գործունեության միատեսակ պայմանների ապահովում կարգավորվող անձանց համար կամ մրցակցային շուկաների ձևավորմանը նպաստել, կարծում եմ ըստ ցանկության դեպքում կարելի է դրանց հիման վրա կազմել արդյունքային ցուցանիշներ, օրինակ եթե հիմա ասենք որքանով է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը նպաստել մրցակցային շուկաների ձևավորմանը կամ որքանով է գործունեության միատեսակ պայմաններ ապահովել, դա շատ սուբյեկտիվ բան է, եթե չկա հստակ չափորոշիչ, մեկը կասի շատ լավ նպաստել է, մեկը կասի որևէ կերպ չի նպաստել, բայց էլ եմ կրկնում, ես մեր բոլորիս անելիքն է, երևի մի քիչ ավելի ինտենսիվ է սառումով աշխատենք, ավելաբար ընդհանրապես անենք այդ արդյունքային ցուցանիշը, քան լինի այն, ինչ կա։ Մեկ էլ մի հարց էլ էր բամբաղեմ քննարկվել, ձեր բյուջեի 1%-ը, որ հատկացվում էր սպառողների շահերի պաշտպանությամբ զբաղվող ընկերություններին, մենք ոնց որ կոնսենսուս ենք եկել, որ այդ գումարը ինքնանպատակ է, այսինքն այնքան էլ արդյունավետ չի ծախսվում, չնայած գումարը համեմատության մեջ մեծ չի, բայց ոնց որ թե ընդհանուր փոխմբռնում կա, որ կարելի է ուրիշ մեխանիզմ մշակել, այդ ուղղությամբ ինչ-որ բան կա։ Կար համատեղ համաձայնեցում, որ այս գործառույթը վերապահենք մարդու իրավունքների պաշտպանին, այսինքն սպառողների շահերի պաշտպանությունը հանձնաժողովում նիստերի ժամանակ կամ ցանկացած քննարկման ժամանակ իրականացվի մարդու իրավունքների պաշտպանի ներգրավմամբ կամ իր համապատասխան ներկայացուցիչների ներգրավմամբ, եւ այս գումարներն ուղղվեն իր բյուջեին լրացուցիչ փորձագետների, եթե անհրաժեշտություն կլինի, փորձագետներ ներգրավելու համար։ Սրա համար իհարկե անհրաժեշտ էր օրենսդրական փոփոխություններ, ու անցած տարվա վերջին քննարկումների արդյունքը այն էր, որ նախաձեռնությունը, ես ինչքան ես եմ հասկացել ու պատկերացրել, պետք է մարդու իրավունքների պաշտպանը ինքը նախաձեռներ օրենքի փոփոխությունը։ Շնորհակալություն, եթե այլ հարցեր չկա, շնորհակալություն պարոն Բաղրամյան, հաջորդը հրավիրում ենք։